Բարև ձեզ հարգելի դիտողներ, YouTube-յանի Մալիքի եթերում զրուցելու եմ քաղաքագետ Լիլիթ Դալակյանի հետ։ Ցանկության դեպքում կարող եք բաժանորդագրվել YouTube-յանի Մալիքին եւ հավանել այս տեսանյութը։ Բարև ձեզ, Տիկին Դալակյան։ Բարև ձեզ։ Տիկին Դալակյան, խոսելու ենք Հայաստանում եւ տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումների մասին, բայց մինչ հիմնական թեմաներին անդրադառնալը ձեր անձի հետ կապված, այսօր դուք հայտնվել էիք հոկտեմբերի 29-ին մամուլի էջերին, բայց ոչ որպես վերլուծաբան։ Ինչ խնդիր կա դուք եւ Արգիշտի Կիվիրյանը սենց Facebook-յան ստատուսներով փոխադարձ մենամարտի մեջ էիք, ինչ էր կատարվում։ Ճիշտ ասած, ես սկզբում չէի ցանկանում այդ մենամարտի մեջ մտնել, որովհետև այն պոստը, այսպես ասենք, Facebook-յան, որ ձեր նշված անձնավորությունը արել էր, մի քանի որոշ ժամանակ առաջ էր արել, ես նույնիսկ իրեն չեմ ճանաչում, ինձ ուղղակի ուղարկել էին իմ այդպես ընկերներից մեկը, սկզբում իհարկե չէի ուզում անդրադառնալ, սակայն տեսնելով այդ անձնավորության էջը, որը լի է հայհոյանքներով, վիրավորանքներով, կապ չունի, գիտեք, Նիկոլ Փաշինյանի կնոջ հանդեպ, բոլորի հանդեպ, այսինքն մենք Նիկոլ Փաշինյանին քննադատում ենք, բայց անձնական դաշտ չենք գնում։ Եվ երբ որ ես տեսա, որ իմ հանդեպ քննադատությունը ոչ թե ելնելով իմ խոսքից է կամ ինչ որ հակաճառում, այլ անձնական վիրավորանք է, ես որոշեցի այսպես սոցիալական էքսպերիմենտ անցկացնեմ։ Հիմա իմ Facebook-յան հետևորդները ինձ քննադատում են, թե չարժեր նրան պատասխանել։ Ես ուզում եի հասկանալ, այս մեր քաղաքական դաշտում նետվել են այսպիսի անձինք, չգիտեմ մասնագիտությունը ինչ է ունի թե ոչ, որոնք իբրև թե վերլուծություն են անում, բայց վերլուծության նպատակը երբ որ չեն կարողանում պատասխանել, խնդրեմ պատասխանեք, քննադատեք, անձնական դաշտ մտնելին է։ Երբ փորձի համար ասեցի, դե քանի որ դուք անձնական դաշտ եք մտնում, անձնական դաշտով մենք էլ պատասխանենք, եւ ընդհանրապես զանգ եղավ այդ անձնավորությանը, որի ընթացքում իրեն ասել են, որ որպես հայ տղամարդ, չգիտեմ, կարող է տղամարդկա նորմալ է դա ընդունում, այդպիսի արտահայտություններ իմ հանդեպ չանեն։ Դրանից հետո այս անձնավորությունը հեռախոսը անջատում է, զանգում է լրագրողներին եւ ասում է, որ ես իրեն սպառնացել եմ, հարայնացնելով հեռախոսը համար, ինչը արգելվում է օրենքով, դա որպես իրավաբան եմ ասելով, թե իրեն սպառնացել են, եթե այդպիսի բան կա, թող դատի տա եւ ապացուցի, հակառակ դեպքում ես արդեն իրեն դատի կտամ սուտ մատնության համար եւ այլն։ Այսինքն սա ինչ ինձ ցույց տվեց։ Ես իհարկե չեմ պատրաստում շարունակել իր հետ այդ կներեք իհարկե բազարային խոսակցությունները 5-րդ տարիքում ինքը լավ դրանով զբաղվում է վճարի դիմաց, բայց ես ցանկացա ցույց տալ, որ այս մարդիկ, որոնց թվում է թե իրենք տենց կներեք դուխով տղա են խաղում եթերում, իրականում դա իրենց միայն եթերային կերպարն է, այնպես որ որևէ տենց լուրջ բան չկա, իհարկե եթե չորոշի մեզ պարոնը դատի տալ, եթե դատի տա մեծ սիրով, մանավանդ իր ամեն մի Facebook-յան գրառում հանցակազմ եւ վիրավորանք է պարունակում, ինձ թվում է կպատժվի ինքը դատարանում, բայց սա դաս թող լինի եւ ցույց տա ժողովրդի լայն հասարակությանը, չնայած մեր ժողովուրդը շատ իմաստուն է, որ այսպիսի մարդիկ, որոնց ընդհանրապես լեզուն է երկար եւ անձնական վիրավորանքների դաշտ են մտնում, նույնիսկ այդ դաշտում իրենք պարտվում են, ել չասած օրենքի, այնպես որ անցնենք առաջ, որևէ լուրջ բան չկա։ Տեսեք, դուք խնդրահարույց եք համարում, որ հեռախոսահամար է հրապարակել եւ դա անձնական տվյալ է, բայց մեկ հեռախոսահամար էլ դուք եք ձեր Facebook-յան էջին հրապարակել։ Եթե դուք դա դատապարտելի եք համարում, դուք ինչու եք հրապարակում։ Ես հրապարակել եմ իր հրապարակելուց հետո, իհարկե դա դատապարտելի է, բայց դա պատասխան է, եթե դուք տեսնեք հերթականությունը, առաջինը ինքն է հրապարակել, եւ նորից եմ կրկնում, դատի տվողը ինքն է, թող դատի տա, գնանք դատարան եւ տեսնենք ով է առաջինը հեռախոսահամար տեղադրել եւ այլն, նրանք մանրուքներ են։ Գլխավորը այն է, որ ես ուզում եի համոզվել, որ միայն թույլ տղամարդը, ճակերտավոր կարող է իրեն թույլ տալ կնոջը փորձել վիրավորել։ Իր մակարդակի մարդիկ 5-րդ ալիքը թող հասկանա, որ ում որ եթեր է տալիս, թող մի հատ ճշտի այդ մարդիկ ինչ լեքսիկոնով են առաջ շարժում, թե չէ մենք ամբողջ 5-րդ ալիքի եւ սեփականատերերի մասին կարող ենք այդ լեքսիկոնով խոսալ, որովհետեւ եթե դուք նման մարդկանց եթեր եք տալիս, ուրեմն ընդունում եք այդ մարդկանց խոսելավոճը, հետո էլ չասեք, բայ չեք մեզ վիրավորում։ Լավ, Տիկին Դալակյան, խնդիրներին անդրադառնանք։ Հունգարիայի վարչապետը գալով Թբիլիսի հայտարարեց, որ Վրաստանը ընտրեց այն ճանապարհը, որը չի տանում դեպի ուկրաինացման, այսինքն պատերազմի բացառում։
Դուք ինչպես եք մեկնաբանում, կա ճշմարտություն այս խոսքերում, թե ոչ։ Տեսեք, վրացական երազանքի այսպես կոչված հաջողության գաղտնիքը, չնայած ընդդիմությունը ասում է, եւ ես հավատում եմ, ինչու, որովհետեւ միջազգային դիտորդներն էլ են ասում, որ լայնածավալ խախտումներ են եղել։ Այլ հարց է, որ խախտումները ոչ թե բռնի ուժով են եղել, այլ օրինակ ինչպես օրինակը բերեց Ժմիկ դիտորդական առաքելության ղեկավարը, ասենք հետևել են, ով ինչպես է քվեարկում, բերել են մարդկանց ընտրատեղամաս, մենք այդ ամեն ինչին ծանոթ ենք կամ վերցրել են իրենց անձնագրերը եւ մի քանի տեղերում, ասենք, ասում են ինչ որ բան են խոստացել, անձնագիրը վերցրել են, այդ մարդը օրինակ վարկ ունի, գնացել են իր անձնագրով քվեարկել են։ Այդ ամեն ինչը ընդդիմությունը պետք է իհարկե ապացույցներ ներկայացնի։ Ես նաեւ կապեր ունեմ այնտեղ ուրեմն կուսակցությունների անդամների հետ, որոնք ասում են, որ այդ ապացույցները իրենք կներկայացնեն։ Վրացական երազանքը գոնե 30-40% ունի սպաշտունական տվյալների, նաեւ ըստ ընդդիմության տվյալների։ Դրա գաղտնիքը գիտեք որն է, իրենք խաբել են ժողովրդին, իրենք ասում են, որ մեր ճանապարհը Եվրամիությունն է, ով է ասել, որ մենք չենք գնում Եվրամիություն։ Ընտրություններից 2 օր առաջ պարոն Կոբախիձեն Եվրանյուզին տրված հարցազրույցում նշեց, որ մենք նպատակ ունենք գնալ Եվրամիություն, որ մենք Միացյալ Նահանգների հետ մեր հարաբերությունները ռեստարտի պիտի ենթարկենք, եւ հիմա որ հարցնում ես վրաց ժողովրդին, ովքեր ձայն են տվել վրացական երազանքին, ասում են, բայց հենա տեսնում եք, իրենք ասում են, որ մենք գնում ենք Եվրամիություն, այսինքն այստեղ խորամանկություն կա։ Մյուս կողմից ես իմ կարծիքը արտահայտեմ Իվանիշվիլիի հետ կապված, պարոն Կիրակոսյան, շատ քիչ է խոսվում Իվանիշվիլին ինչից հետո սկսեց հակաարևմտյան հայտարարություններ անել։ 2022 թվականին Միացյալ Նահանգները հրապարակել է տվյալներ, ըստ որի Իվանիշվիլին ռուսական ընկերությունների հետ զբաղված է փողերի լվացմամբ։ Եվ մոտ 3.5 միլիարդ դոլար շվեյցարական բանկում Swiss Credit սառեցրել են Իվանիշվիլիին, նա էլ դիմել էր դատարան։ Այսինքն, եթե մենք տեսնենք Իվանիշվիլիի հակաարևմտյան հայտարարությունները ինչից հետո է հատկապես գեներացվել, մենք կտեսնենք, որ այստեղ անձնական շահի խոսակցություն կա եւ նույնիսկ մեր ունկնդիրները կարող են այդ տվյալները սոցիալական կայքերում գտնել, Կոբախիձեն հայտարարեց, որ Իվանիշվիլիի գումարները սառեցրել Վրաստանի դեմ է եւ այլն։ Այսինքն անձնավորության շահից վրացական կառավարությունը խոսում չի հերքում, որ դրանք ռուսական ակտիվներ են կամ փողերի լվացում է, այլ հերքում է, ասում է, որ ինչու եք սառեցրել։ Այսինքն ես կարծում եմ, որ Իվանիշվիլիի հետ արևմուտքը եթե ցանկանա կարող է խոսել եւ նա միանգամից այդպես Ռուսաստանի գիրկը չի նետվի։ Նա կտեսնի իրավիճակը, եթե Ռուսաստանի իրավիճակը թուլանա Ուկրաինայում, միանգամից կասի, որ ինքը դեպի Եվրամիություն է գնում, կամ եթե իր գումարները նորից ետ վերադարձնեն։ Եթե ոչ, գնալով ավելի կսրվի հռետորաբանությունը, բայց այն, որ նա այդպես միանշանակ գործիչ չի եւ խորամանկում է, ես դրանում վստահ եմ։ Ինչ զարգացումներ եք դուք կանխատեսում Վրաստանում։ Եվ ձեր հարցին նաև պատասխան, որ դուք ասում եք խաղաղությունը հաղթեց պատերազմին։ Տեսեք, ինչ են հիմա այստեղ գեներացում, նաև այսպես կոչված ընդդիմադիրները։ Այո, Ռուսաստանը լավը չի, բայց եթե մենք չենք ուզում, որ Ռուսաստանը մեծ վրա հարձակվի, արդեն վախեցնում են ժողովրդին։ Այսինքն այսօր Ռուսաստանը դարձել է ինչ որ սարսափելի մի բան։ Բոլոր երկրներում ժողովուրդներին վախեցնում են, Հունգարիայում, Մոլդովայում, Վրաստանում, Հայաստանում։ Եթե չեք ուզում Ռուսաստանը հարձակվի, մի ընտրեք Եվրոպան, ոչինչ, վատա, լավա, կոռուպցիա կա, միայն թե մեզ վրա չհարձակվի։ Այսինքն նախ իհարկե դա Ռուսաստանի բացասական կերպարն է ստեղծում, չգիտեմ ինչքանով է լավ դա ռուսական իշխանությունների համար, եւ երկրորդը ինչ է նշանակում մեզ վրա կհարձակվի։ Այսինքն հիմա էլ այստեղ որ քննադատում են Ռուսաստանին, ասում մի խոսեք։ Չենք խոսում 30 տարի Ռուսաստանը ձեզ ինչպես միշտ մանրադրամի տեսքով վաճառեց։ Հիմա գոնե կարելի է խոսել, փորձել փրկվել, իմ տեսանկյունը դա է։ Այլ հարց է, որ պետք է դա անել զգույշ եւ աստիճանաբար։ Հիմա սցենարները այսպիսին են, ընդդիմությունը հրաժարվել է մանդատներից։ Եվ խնդրահարույց է նաև առաջին ուրեմն օրենսդիր իշխանության առաջին նիստի գումարումը, որովհետև այնտեղ ըստ ավանդույթի նախագահը պետք է գումարի այդ նիստը։ Հիմա Տիկին Զուրաբիշվիլին կարող է չգումարի նիստը, կարող է հրաժարական տա։ Համենայնպես իրենք Զուրաբիշվիլին չեն կարող պաշտոնանկ անել, որովհետև բացարձակ մեծամասնություն չունեն։ Եթե գնան խորհրդարան իշխող կուսակցությունը, ծիծաղելի վիճակ կստացվի, մի կուսակցություն է լինելու խորհրդարանում, դա մի քիչ կոմունիստական ռեժիմի է նման, այսինքն Եվրոպայի
Եվրոպա գնացող երկրում մեկ կուսակցություն։ Ամեն ինչ կախված է վրաց ժողովրդի մասնակցությունից։ Եթե ցույցերին ավելի շատ մարդիկ մասնակցեն, իրավիճակը կփոխվի, այսինքն կլարվի։ Եթե գնալով փոքրաթիվ մարդիկ կան, այսինքն չկարողանա անդիմությունը համոզել, որ իրենք ունեն գործողության ծրագիր, կգնա մարման։ Բայց ամեն ինչ կախված է նաև նոյեմբերի 5-ից։ Իմ կարծիքով Վրաստանի իշխանությունները որևէ լուրջ բռնի ուժի չեն դիմի մինչև Միացյալ Նահանգներում ընտրությունների արդյունքները։ Եվ նայած նրան, թե Տրամպը կգա իշխանության, թե Հարիսը, ըստ այդմ իրենք իրենց քաղաքականությունը կորտեգրեն։ Այստի կախված արկախված վիճակ կլինի մինչև նախագահական ընտրությունները եւ ելի եմ կրկնում, ամեն ինչ կախված կլինի վրաց ժողովրդի մասնակցության մակարդակից։ Դուք արևմուտքի արձագանքը ինչպես եք գնահատում, եղավ Վաշինգտոնից դատապարտումներ, որ միջազգային նորմերի բոլոր խախտումները պետք է վերհանվեն եւ ստուգվեն ահազանգերը։ Միացյալ Նահանգները նշում է նաև, որ դիտորդներն արձանագրել են իշխանության կողմից հանրային ռեսուրսի չարաշահում, ԵՄ-ն կոչ է արել հետաքննել խախտումները։ Սա նշանակում է, որ արևմուտքը չի ճանաչում ընտրությունների արդյունքները, թե ոչ։ Արևմուտքը իմ կարծիքով նույնպես սպասում է վրաց ժողովրդի արձագանքին։ Եթե լինեն ավելի, իհարկե երեկվա ցույցն էլ էր մասսայական, ավելի մասսայական ցույցեր, բռնի ուժ կիրառի Իվանիշվիլին, արձագանքը կլինի ավելի սուր։ Այս պահին Վրաստանի ընտրությունների հանդեպ այսպեսի մոտեցում է, որ ոչ ճանաչում ենք, ոչ էլ չենք ճանաչում։ Համենայն դեպս Վրաստանի ընդդիմությունը հայտարարել է, որ միջազգային գործընկերներին խնդրում է հետաքննել այնտեղ տեղի ունեցած ընտրակեղծիքները եւ իրենց ասելով միջազգային հանրությունը համաձայն է։ Հիմա եթե այդպիսի բան լինի եւ պարզվի, որ կեղծիքները այնքան են եղել, որ ազդել են ընտրությունների արդյունքների վրա, պարզվի, որ արձագանքը կլինի այլ կերպ։ Համենայն դեպս կան առանձին երկրներ, որոնք արդեն ասել են, որ չեն ճանաչում ընտրությունների արդյունքները։ Մենք գիտենք, որ այդ հավաքական արևմուտք հասկացությունը գոյություն չունի։ Կան տարբեր Հունգարիայի նման երկրներ, Սլովակիայի, կան Ֆրանսիայի, Լատվիայի նման երկրներ, բայց բոլորը նայելու են Միացյալ Նահանգների արձագանքին եւ քանի որ ընդամենը մի շաբաթ է մնացել, որևէ մեկը տենց կտրուկ քայլեր չի կատարի, կսպասեն Տիկին Հարիսի արձագանքին կամ Տրամպի, որոնք լինելու են իմ կարծիքով լրիվ տարբեր։ Այնպես որ նորից եմ ցանկանում կրկնել, մեկ շաբաթում ամեն ինչ ավելի པարզ կլինի եւ մանավանդ եթե պիտի քննություն լինի ինտրակերտիկների վերաբերյալ, ճիշտ չի լինի, որ արևմուտքը միանգամից ասի չեմ ճանաչում արդյունքները, պետք է սպասենք, թող այդ քննությունը լինի եւ նոր պատասխանը կստանանք։ Ինչ սպասել Միացյալ Նահանգներից, այսինքն եթե Հարիսն է ընտրվում, չեղարկվելու են ընտրության արդյունքները, ինչ է լինելու։ Տեսեք, եթե Հարիսն է ընտրվում, արդեն Վրաստանի իշխանությունների այն կարծիքը, որ կարելի է ավելի մոտենալ, մերձենալ Ռուսաստանին, կփոխվի, որովհետև Հարիսը համենայնդեպս Բայդենի քաղաքականությունն է ըստ իս շարունակում, գուցե նույնիսկ ավելի կոպիտ, որովհետև օրինակ Ուկրաինայի հարցում ավելի վճռական պաշտպանություն է ասում, որ կցուցաբերի։ Ելնելով նրանից, որ Բայդենի վարչակազմից է եղել, համենայնդեպս դուրս չի գա մեղմ ասած Միացյալ Նահանգներին, որ Վրաստանը ավելի մերձենա Ռուսաստանի հետ եւ այդտեղ Վրաստանի իշխանությունների քայլերից է կախված։ Եթե իշխանությունները շարունակեն այս մերձեցումը եւ հակաարևմտյան դիրքորոշումը, արդեն ավելի այլ մեթոդներ կլինեն, ընդհանուր մինչեւ սանկցիաներ դրա մասին խոսվել է։ Իսկ եթե վրացական երազանքը հասկանա, որ Տիկին Հարիսի իշխանության գալու դեպքում, մանավանդ եթե Ուկրաինայի իրավիճակը չվատանա ռուս-ուկրաինական ռազմաճակատում, ելի իրեն ձեռնտու է արևմուտքի հետ խաղեր տալ, ոչ թե ընտրությունների արդյունքները կչեղարկվեն, այլ իրենք ավելի կոռեկտ կսկսեն իրանց դրսևորել, օրինակ ասում են սահմանադրորեն պետք է արգելենք այս ընդդիմության գործունեությունը, չէ՞, այս ընդդիմադիրները, դա ինչ է նշանակում, դա տոտալիտարիզմ է։ Այսինքն իմ կարծիքով իշխանափոխություն, եթե փողոցով չլինի եւ բռնի ուժ չկիրառվի, վրացական երազանքը Հարիսի հաղթանակի դեպքում նորից կսկսի խաղալ արևմտյան նավում։ Տրամպի իշխանության դեպքում, եթե Տրամպը իզոլացիոն քաղաքականություն վարի, իրենց մերձեցումը Ռուսաստանի հետ ավելի կխորանա։ Ինչ վերաբերում է հեղափոխությանը, արևմուտքը չի կարող ինքը հեղափոխություն իրականացնել։ Մեզ մոտ միշտ սխալ պատկերացում է։ Հեղափոխությունը անում է ժողովուրդը։ Եթե ժողովուրդը մեծամասամբ դուրս գա փողոց, ավելի մեծ թվով, քան 3, եւ իշխանությունը բռնի ուժ կիրառի, այդ դեպքում ցանկացած արևմտյան երկիր չի կարող ճանաչել Վրաստանի իշխանությունը նոր ընտրված։ Այնպես որ սցենարները տարբեր են, երկու սցենարն կարող է լինել։
Մարիա Զախարովան Զուրաբիշվիլի հայտարարության ի պատասխան, թե Վրաստանը պետք է գնա եվրոպական ուղով, ասում է Վրաստանի պատմությունը, Վրաստանի ապագան, վրացական ապագան ինչով է վատը, օրինակ Վրաստանը Ֆրանսիայից ավելի հին երկիր է։ Ինչ երկիր է Հին, ավելի հին։ հին երկիր։ Ես արդեն Զախարովային չեմ կարողանում մեկնաբանել, որևէ տրամաբանություն չկտա։ Այսինքն, տեսեք, ակնհայտ է Ռուսաստանի աջակցությունը այս իշխանություններին, նույնիսկ, չգիտեմ, իրենց բոլոր հեռուստաալիքներով, պրոպագանդիստներով աջակցում են Իվանիշվիլին, բայց այստեղ մի հետաքրքիր բան կա։ Վրաց ժողովրդի խաբում են իբրև թե Աբխազիան եւ Օսետիան մենք հետ ենք բերելու։ Նույնիսկ եթե համադաշնություն ստեղծվի, դա ես իհարկե ամենավերջին տարբերակն եմ համարում։ Ռուսաստանը միշտ հետխորհրդային երկրներում կոնֆլիկտները օգտագործում է երկրների վրա ճնշումներ գործադրելու համար։ Նրանք երբեք չեն թողնի, որ Աբխազիան եւ Օսետիան դառնան Վրաստանի տարածք եւ ազդեցության գոտի։ Հակառակ դեպքում էլ Վրաստանի վրա ինչպես են ճնշումներ գործադրելու։ Այսինքն Ռուսաստանը ուղղակի փորձում է հակաարևմտյան տրամադրություններ առաջացնել վրաց ժողովրդի եւ վրաց հասարակության մեջ, սակայն դա դժվար է, որովհետեւ վրաց ժողովուրդը հիշում է, որ Ռուսաստանն է այսօր օկուպացրել Վրաստանի տարածքը։ Եվ այդ տեսակետը, որ արևմուտքն էր մեղավոր, դուք հիշում եք Իվանիշվիլին, որ ասեց արևմուտքը հրահրեց, որ մենք կորցրեցինք Աբխազիան, Օսետիան, առնվազն անկեղծ չի, որովհետև Իվանիշվիլին 2012 թվականին հայտարարել է, որ Վրաստանի ապագան ՆԱՏՕ-ում է եւ խնդրել է արագացնել Վրաստանի անդամակցությունը ՆԱՏՕ-ին, այնպես որ նա պիտի բացատրի ինչ է փոխվել իր մոտ եւ ինչ նոր տեղեկություններ է ստացել, որ արևմուտքին այդպիսի բանում է մեղադրում։ Բայց վրաց ժողովրդի 80%-ը, նույնիսկ դրանք, ովքեր ընտրել են վրացական երազանքին, կողմնակից են Եվրոմիության անդամագրմանը եւ հարաբերությունների խորացմանը, այնպես որ Մարիա Զախարովայի այս հայտարարությունները կարծես կոնտեքստից դուրս լինեն։ Տիկին Դալաքյան, ինչով է կարևոր Վրաստանի ընտրությունների արդյունքներից հետընտրական այս իրավիճակից ելքը Հայաստանի համար, հա, կախված նրանից, թե ինչ ելք կունենա, դա ինչու է կարևոր Հայաստանի համար։ Տեսեք, Վրաստանը, ես միշտ նշում եմ, մեր երկու միակ ելքն է դեպի արտաքին աշխարհ։ Մյուս ելքն էլ խնդրահարույց է Իրանը, չէ, եթե ասենք պատժամիջոցներ լինի եւ այլն։ Այսինքն ակնհայտ է, որ ունենալ ավելի անկախ Վրաստան, արևմուտքի հետ հարաբերությունների նորմալիզացմանը գրացող Վրաստան Հայաստանի Հանրապետության համար իհարկե ավելի ձեռնտու է։ Նա մանավանդ ես մի քանի անգամ այդ հայտարարությունը արեցի եւ սպասում ենք արձագանքի Հայաստանի կառավարության կողմից, որ փորձագետները նշում են իբրև թե Վրաստանի այսօրվա ղեկավարությունը խոչընդոտում է ֆրանսիական զենքի մատակարարմանը Հայաստան։ Հիմա կամ սա կարևոր հայտարարություն է, կամ պաշտպանության նախարարությունը պիտի դա հերքի, կամ հաստատի, այսինքն սա ցույց է տալիս, որ դեպի Ռուսաստան գնացող Վրաստանը նաև ոչ միայն տնտեսական, այլև ռազմական անվտանգության համար Հայաստանի համար ձեռնտու չի։ Ակնհայտ է, որ Պուտինին ենթակա Վրաստանը տնտեսական, ուրեմն պատժամիջոցների, սանկցիաների գործի կարող է դառնալ Հայաստանի համար, ասենք թե Բերին Լարսի դեպքում, չէ, գիտենք, գազատարի խողովակի անցման դեպքում, այդտեղ էլ ադրբեջանցի փոքրամասնություններ են ապրում, գիտենք, Մարնեուլում, այսինքն Վրաստանը մեզ համար կարևոր է։ Եվ ես չեմ ասում արևմտամետ Վրաստան, այդպիսի արտահայտություն սխալ եմ համարում։ Վրաստան, որը ձգտում է լինել ավելի անկախ Ռուսաստանի դաշտությունից։ Հակառակ պարագայում Հայաստանը ակցիանի մեջ է հայտնվելու արդեն Ադրբեջանի եւ Վրաստանի արանքում։ Եթե օրինակ շարունակի Վրաստանը մնալ ռուսական ազդեցության տակ եւ դա այս ընտրությունների արդյունքներով ավելի խորանա, մենք ինչ շանսեր ենք կորցնում դեպի արևմուտք։ Ես երկու տարբերակ կդիտարկեի՝ լավը եւ վատը։ Դրականը կարող է այն լինել, որ Եվրամիությունը հասկանալով եւ արևմուտքը, որ կորցնում է Հարավային Կովկասը, ինչը շատ դժվար իրենք 2008-ից հետո փորձեցին այստեղ ներթափանցել, կարող են ավելի մեծ աջակցություն ցուցաբերել Հայաստանին, որովհետեւ մենք տեսնում ենք, որ հատկապես Եվրամիությունը նպատակ ունի Ֆրանսիան հաստատվել Հարավային Կովկասում դիտորդների միջոցով եւ այլն եւ այլն։ Այսինքն հասկանալով, որ Հայաստանը մնում է
դեմոկրատիայի միակ կղզյակը, իհարկե իր թերություններով հանդերձ, գուցե առավել ուրեմն ցայտուն աջակցություն ցույց կտա Հայաստանի։ Իհարկե դա կախված է նաև Հայաստանի իշխանությունների քայլերից։ Բացասական սցենարը այն կլինի, որ ուրեմն արևմուտքը իզոլացիոն քաղաքականություն որդեգրի, օրինակ Տրամպի իշխանության գալուց հետո եւ նորից սկսեն այդ ազդեցության գոտիները աշխատել, Ռուսաստանն էլ ասի վերջ, Հարավային Կովկասը իմ ազդեցության գոտին է։ Պարզ է, որ դա Ադրբեջանին ձեռնտու է։ Եվ սա իմ հայտարարությունները չեն, այսօր Մարիա Զախարովան եւ Իլհամ Ալիևը սինխրոն հայտարարություններ են անում։ Եվ Հայաստանն էլ, Հայաստանի ղեկավարությունը գուցե ասի, թե ես էլ ոչինչ չեմ կարող անել, եւ մենք էլի հետ գնանք 30 տարի առաջ, երբ Հայաստանում որոշումները կայացվում էին Կրեմլում։ Ոչ միայն այսօրվա անդիմության մոտ, այլ նաև Հայաստանի իշխանությունների մոտ այդպիսի գործընթաց սկսի, ել չասած, որ կարող են Ադրբեջանին հրահրել, այդ միջանցքներ ստանալ, սցենարները կարող են լինել եւ դրական եւ բացասական մեզ համար։ Սա իշխանությունները պատճառ կբռնեն, թե չէ, ինչ է կարծում, այսինքն կասեն, այ տեսեք Վրաստանն էլ առաջընթաց չունի, մենք տարածաշրջանում միայնակ ենք, մեր հարևաններն են Ադրբեջանը, Թուրքիան, Իրանը եւ մենք միայնակ ինչպես գնանք Եվրամիություն։ Եթե Հայաստանի իշխանությունները հատուկ այնպիսի գիծ չեն որդեգրել, որ այդպես ասեն, չեն ասի։ Եթե իհարկե նորից եմ կրկնում, Արևմուտքը, Միացյալ Նահանգները երես թեքեն Կովկասից եւ ասեն վերջ, իզոլացիոն քաղաքականություն, սա Ռուսաստանի գոտին է։ Նույնիսկ այդ դեպքում Ադրբեջանը այնպիսի կշիռ չունի, որ օրինակ Եվրոպայի շատ երկրների աջակցություն մեզ բավարար է։ Ֆրանսիայի, Անգլիայի, Գերմանիայի մենք հիշում ենք, որ այնց պատմականորեն Մեծ Բրիտանիայի դերը այստեղ բացասաբար են ներկայացնում, բայց վերջերս մենք մի քանի համաձայնագրեր կնքեցինք հենց Մեծ Բրիտանիայի հետ եւ կարելի է բոլորի հետ աշխատել արաբական երկրների հետ, որոնք ցանկանում են, ես միշտ կոալիցիաների մասն եմ խոսում, Ադրբեջանին այստեղ հակակշռել։ Այսինքն նույնիսկ եթե Միացյալ Նահանգներում իրավիճակ փոխվի, մի կողմ որ կարելի է փորձել Տրամպի հետ էլ աշխատել, սա երկար թեմա է։ Եթե Եվրոպան էլի ուշադրությունը պահի Հարավային Կովկասի վրա, մենք կարող ենք աշխատել։ Իսկ եթե ինչ-որ sense բացասական լրիվ սցենարներ լինեն, ինչը քիչ հավանական եմ համարում, Հայաստանի իշխանությունները այո, կարող են այդ քարտը օգտագործել, ասել, որ Եվրոպան էլ մեզ օրինակ աջակցություն ցույց չի տալիս եւ մենք ուզած-չուզած պետք է նորից ինտեգրվենք ՀԱՊ, ԿՊՀ եւ այլն։ Այսինքն սցենարները կախված են եւ միջազգային իրավիճակից եւ նաեւ Հայաստանի իշխանությունների կամքից եւ հայ ժողովրդի։ Տիկին Դալակյան, Հայաստանում մի շարք փոփոխություններ են տեղի ունենում, որոնք նաև արտաքին այդ շփումներից հետո ենք մենք դրանք տեղի ունենում, օրինակ այդ սահմանապաների դուրսբերման հետ կապված հայտնի դարձավ, երբ որ Նիկոլ Փաշինյանը գնաց Ռուսաստան եւ հետ եկավ, եւ այս անգամ էլ նա Կազանում հանդիպեց Ալիևի հետ, այս անգամ մենք ինչ արդյունքներ սպասենք, թե սա չպետք է օրինակ Ադրբեջանի եւ Ռուսաստանին դիտարկենք նույն հարթության վրա, եթե Ռուսաստանի ղեկավարի հետ խոսելով կարող են ինչ-որ պայմանավորվածության գալ, նաև հաշվի առնելով, որ այդ պայմանավորվածությունները կյանքի կարող են կոչվել մի շարք հանգամանքների հաշվի առնելով, բայց այս դեպքում, երբ որ Ալիևի հետ Նիկոլ Փաշինյանը մոտ 1.5 ժամանոց հանդիպում է ունեցել, դրա հետևանքները որոնք են լինելու։ Դա իհարկե երկարաժամկետ առումով կերևա, այս պայն դեռ ես որևէ բան չեմ տեսնում, կանոնակարգը որ ստորագրեց Ալիևը, ես կարծում եմ դա Կարպենտերի այցից հետո էր եւ Միացյալ Նահանգների նախագահի նամակից հետո, իհարկե ես չեմ հավատում, որ Ալիևը դա ստորագրելով կգտա կանոնակարգի գործարկմանը, ամենայն դեպս խոսում էին, որ իրենց ազգային ժողովը պետք է վավերացնի, ես չգիտեմ դա երբ է լինելու, գուցե իրենք էլ սպասում են Ամերիկայի մտրությունների ավարտին, ամենայն դեպս դա վերջին փուլը չէ, դեռ խորհրդարանը պետք է վավերացնի, իսկ մենք գիտենք, որ Ադրբեջանում իհարկե ավտորիտար երկիր է, բայց կարող է Ալիևն ասի մի վավերացրեք, մենք չենք ապացուցելու, որ Ալիևն է իր խորհրդարանին հրահագել, որ չվավերացնի, կամ կարող են ասել Ալմատան հակասում է մեր սահմանադրությանը, մենք չենք ճանաչել Ալմատայի հռչակագրը եւ էլի ձգեն։
Ինձ թվում է ժամանակը ձգելու վրա է Ալիևը հիմա աշխատում։ Ինչ վերաբերում է Կազանում հանդիպմանը, ես չեմ կարծում, որ սա ինչ-որ բեկումնային հանդիպում է եղել։ Համենայն դեպս բոլոր հարթակները պետք է օգտագործել Հայաստանի Հանրապետության շահերը առաջ տանելու համար։ Ես դեմ եմ, որ ասում են ինչի գնաց BRICS, ինչի շնորհավորեց Պուտինին։ Գիտեք, իհարկե մեր ուղղությունը արևմուտքն է։ Ես անդադ դա շեշտում եմ, բայց եթե ուղակի մասնակցությամբ կարելի է, որ դու եք ժամանակ շահես եւ չթողնես, որ Մարիա Զախարովաները ձեզ մեղադրեն, որ տեսեք արևմտյան հարթակ գնում է, մեր հարթակ չի գալիս, սա կոչվում է դիվանագիտական խորամանկություն։ Մասնակցեք եւ ձեր շահերը առաջ տայեք։ Օրինակ ԱՊՀ-ում մասնակցեցին, բայց չմիացան հայտարարությանը, որը ուղղված էր արևմուտքի դեմ սանկցիաների պահով։ Այսինքն սա դրական եմ ես համարում։ Ինչ վերաբերում է ռուսական միջնորդությանը, ես միանշանակ դրան դեմ եմ։ Հենց Փաշինյանն էլ ասել է, որ Ռուսաստանը չի կարող լինել անկողմնակալ միջնորդ, ելնելով իր պահվածքից։ Մարիա Զախարովան փրփուրը բերանին ամեն օր կրկնում է, որ Խանկենդին, իդեպ միայն Ռուսաստանն է այդ տերմինը օգտագործում աշխարհում, այդ որ ասում են արևմուտքը Ղարաբաղը տվեց Ադրբեջանին, այսօր միայն Ռուսաստանն է, որ այդ արտահայտությունը անում է։ Փրփուրը բերանին օրը 6 անգամ ասում է վերջ, դա Ադրբեջանի տարածքն է, այսինքն Ռուսաստանը ապացուցել է իր գործունեությամբ, որ չի կարող լինել անկողմնակալ միջնորդ։ Հանդիպումների պետք է գնալ, բայց գնալով փչացնել այդ հարթակները եւ բոլոր հարթակներում առաջ տանել քո ժողովրդի, քո պետության ազգային շահերը։ Տիկին Դալակյան, մենք անդադ խոսում ենք Ռուսաստանն ասաց սա, Ռուսաստանը հայտարարեց նա եւ այլն, բայց մենք ինչ ենք անում, որ Ռուսաստանից նման հայտարարություններ այլևս չլսենք։ Ամենայն հարգանքով հարցը սխալ է ձևակերպված, ինչու։ Դուք իհարկե ճիշտ եք ձևակերպում, բայց դուք Տիկին Զախարովայի տրամաբանությունը չեք հասկանում։ Այսինքն, այստեղ էլ կրկնում է այդ ռուսամետ ընդդիմությունը, այսպես կոչված, որ այ տեսեք, պետք է մենք մեր հարաբերությունները բարելավենք։ Մենք չենք վատացրել մեր հարաբերությունները, Ռուսաստանն է վատացրել։ Նիկոլ Փաշինյանը իշխանության գալուց հետո ամեն ինչ արեց, որ ավելի լավացնի հարաբերությունները Ռուսաստանի հետ, Սիրիա զորախումբ ուղարկելուց սկսած։ Նույնիսկ այստեղ Սերժ Սարգսյանի թիմակիցները մեղադրում էին Փաշինյանին, որ ամենառուսամետ կառավարությունն է այսօրվա իշխանությունը։ Այսինքն մենք ոչինչ չանելով ստացանք իրավիճակ, երբ Ադրբեջանը Ռուսաստանին ավելի ձեռնտու էր ուկրաինական պատերազմում եւ այս ավանտյուրան եղավ։ Եվ ես միշտ ասել եմ, որ Ռուսաստանի համար Լեռնային Ղարաբաղ, Աբխազիա, Օսեթիա դա մանրադրամ է։ Կարող է վաղը չեմ սորնել ասել ճանաչում եմ Հայաստանի մաս։ Այսինքն Ռուսաստանի համար այս տարածքները դրանք արժեք մարդկային չեն ներկայացնում, սա ուղղակի խաղարկելու համար են նրանք այդ հայտարարությունները անում։ Այսինքն մենք չպետք է մտածենք ինչպես գոհացնենք Մարիա Զախարովային, որ մեր վրա մի քիչ մուննատ գա։ Մենք շատ բաների չենք պատասխանել, օրինակ այս նույն Խանկենդին կամ մշակութային քաղաք հայտարարել Լաչինը, որի վերաբերյալ երկու որոշում կա Արտադրության դատարանի եւ որը պիտի նոյեմբերի 9-ով ապահովեր Տիկին Զախարովան, որը ամեն օր նոյեմբերի 9-ից խոսում է։ Այսինքն մենք ինչ անենք, կներեք այդ նույն կենցաղային տրամաբանությամբ Կիվիրյանի բացատրեմ, այսինքն ոնց որ մեկը ամեն օր քեզ վիրավորի, Բաքում խփի ծեծի, մենք էլ ասենք լավ, մի քիչ կամած ծեծի, այսինքն չպատասխանենք իրեն։ Մենք ամեն ինչ արել ենք, որ իրենց հետ հարաբերությունները բարելավենք։ Նույնիսկ այս իշխանությունները Արցախի էջն էլ փակեցին։ Էլ ինչ պիտի անենք, խնդրենք, որ մեզ նորմալ վերաբերեն։ Այդ տրամաբանությունը շատ սխալ է։ Դրա համար դիմացինը չի գնահատում։ Իսկ Ադրբեջանը, որը միշտ հաճքի է եկել հակառուսական հայտարարություններով, մինչև Ղարաբաղը իրենց նվիրելը, լավ էլ իրենց համար գին ունի։ Ուրեմն գնահատվում է սեփական արժեքները եւ սեփական եսը հարգելը, ոչ թե համոզելը, որ մեզ հետ լավ շփվեն։ Այ գուցե հենց խնդիրը դա է, ես երբ որ ասում եմ ինչ պետք է արվի, դա բնավ պետք չի դիտարկել սիրաշահելու կոնտեքստում, այլ պաշտոնական Երևանը ինչ կոնկրետ եւ կոշտ հակազդեցություններ պետք է իրականացնի, որը չի անում։ Բայց կխնդրեմ սրան շատ կարճ արձագանքեք, որովհետեւ այլ հարցեր ունեմ։ Տեսեք, պաշտոնական Երևանը ոչ թե պիտի կոշտ կամ փափուկ արձագանքի, պետք է արձագանքի օրենքի միջազգային իրավունքի շրջանակներում։ Երբ որ խոսում են նույն Լաչինից, մշակութային քաղաք, Հայաստանն ասում է չի կարող այդպիսի բան լինել, կա այսպիսի որոշում, վերջ, մենք փողոցային մակարդակի չենք դուրս գալի իրենց հետ։ Իսկ ինչ վերաբերում է պատասխաններին, նորից եմ կրկնում, միայն միջազգային իրավունքի սահմաններում եւ բացատրելով, որ դուք ձեր շահերն ունեք, մենք էլ մեր շահերն ունենք, ինչա մենք իրավունք չունենք մեր շահերը պաշտպանենք
եւ դիվերսիֆիկացում անենք։ Եթե անկեղծ զրույց լինի, դիմացինը ուզի պետք է հաշվի առնի կամ էլ հարցակվի քո վրա, երրորդ տարբերակ չկա։ Տիկին Դալակյան, COP29-ից հետո հնարավոր պատերազմական իրավիճակի վերաբերյալ իշխանությունից երկու տարբեր տեսակետ ունենք։ Արտգործնախարարը, որ ասել էր COP29-ից հետո չի բացառվում ռազմական սադրանքները, գլխավոր շտաբի պետը նշում է, որ այս պահին նախ չկա նման վտանգ, երկրորդն էլ ասում է COP29-ից հետո պետք է հասկանալ, թե ինչ ժամկետների մասին է խոսքը՝ 7 ամիս, 6 ամիս, 1 տարի։ Սա հակասող հայտարարություններ են երկու պաշտոնյաների միջև, թե ոչ։ Ոչ, սա երկու պաշտոնյաների միջև հակասող չի, սա հակասող է իրենց իսկ տեսակետներին, որ մեղադրում են մարդկանց, ովքեր ասում են այսպիսի խաղաղության գնալը սխալ է, երբ որ ասում են դուք խաղաղության դեմ եք խոսում, հիմա իրենց հակասում են, իրենք խոստովանում են, որ իրենց խաղաղություն բառը ասելով իրենք խաղաղության չեն տանում։ Եվ էլի Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի։ Հակասությունը իրենց մեջ չի, իրենց գլխավոր ասածի մեջ է։ Ինչ վերաբերում է ժամկետերին, գիտեք, մենք չենք կարող գուշակել ինչ տեղի կունենա, նույնիսկ Ալիևը չգիտի դա երբ կլինի։ Ես միշտ կրկնում եմ, դա կախված է միջազգային իրավիճակից։ Առաջինը դա ռուս-ուկրաինական ռազմաճակատն է, որովհետև Ադրբեջանը կգնա այդպիսի քայլի, մենք միշտ ասում ենք, որ Ռուսաստանը հրահրում է, բայց Ադրբեջանը չի գնում, որովհետև միջազգային իրավիճակը այդպիսին չէ։ Եթե Արևմուտքը չկարողանա Ուկրաինային գոնե այս իրավիճակում պաշտպանությունը պահել, ել չենք խոսում սառեցման մասին։ Եթե Արևմուտքը Մոլդովան թույլ տա, որ Ռուսաստանը կուլ տա, այնտեղ օգտագործելով Դնեստրի եւ Գագաուզիայի խնդիրները, ապա սա կլինի սիգնալ, մեսիջ Ալիևի նման բռնապետների համար, որ Ռուսաստանի դերը դեռ հետսովետական երկրներում մեծ է։ Եվ նա կհասկանա, որ բացի հայտարարություններից Արևմուտքը այլ բանի չի անցնի։ Այսինքն նոյեմբերի 5-ի ընտրությունը եւ Միացյալ Նահանգների ղեկավարի դերը շատ կարեւոր է, որ ասում են Միացյալ Նահանգները հեգեմոնն է, հենց դրա համար էլ ասում են, որովհետեւ այնտեղի ընտրություններից կախված է տարբեր տարածաշրջաններում իրավիճակը, Ալիևն էլ, Օրբանն էլ, Պուտինն էլ, բոլորը Զելենսկի սպասում են նոյեմբերի 5-ին։ Դրանից հետո իհարկե չեմ ասում ամեն ինչ պարզ կլինի, բայց շատ հարցերի պատասխան մենք կստանանք։ Բայց սա հանրությանը զուր հույս տալ չէ, որ Հարիսը կգա եւ կապրեք դուք անհոգ եւ երջանիկ։ Ես այդպիսի բան չեմ ասում, իհարկե Հայաստանում գուցե կան գործիչներ, որ ասում են Ես այո, ավելի Ամերիկա։ ընդհանրական եմ եւ ինչ որտեղ էլ Հասկացա, տեսեք, իմ փոփոխական տեսակետը որն է։ Ես միշտ ասում, ես արևմուտքին եմ քննադատում եւ երբեմն ինձ ասում են, ռուսամետ է, չէ, այդպես պարզ չի ամեն ինչ։ Տեսեք, ես ելնում եմ մեր իշխանությունների խոսքերից, որ ասում են Ալեն Սիմոնյանին ինչ ես հղում անում։ Ալեն Սիմոնյանը անց չի, ինքը պետական ինստիտուտ է, մարմին է։ Ալեն Սիմոնյանը հայտարարում է, որ Միացյալ Նահանգները թույլ չի տվել, որ Ադրբեջանը հարձակվի Սյունիքի վրա։ Ես հերքում չեմ տեսել որևէ փաստերով։ Այսինքն մենք ոչ թե իդեալականացնում ենք Հարիսին կամ Միացյալ Նահանգներին, մենք ասում ենք դա պետական պաշտոնյան, որ Միացյալ Նահանգներն է եղել այն երկիրը, իհարկե Իրանը այդտեղ իր դերն ունի, բայց Իրանը Ադրբեջանին միայնակ չի կարող զսպել, այն էլ էս իրավիճակում։ Այսինքն գոնե հայտարարությունների մակարդակով Միացյալ Նահանգները վատ թե լավ, մենք քննադատում ենք, որ Արցախի հարցում այդպիսի դիրքորոշում ունեն, չնայած էլի փորձում են այդ հարցից խոսել։ Մենք արևմուտքին ասում ենք, որ դանդաղ են օգնում, բայց գոնե զսպելու հարցում ոչ մեկ չի հերքել, որ Միացյալ Նահանգները զսպում է։ Մանավանդ եթե այսօր Ադրբեջանը այդպես հակաարևմտյան է խոսում, ուրեմն իր պատճառներն ունի։ Տիկին Զախարովան էլ ասում է, մենք թույլ չենք տա, որ Արևմուտքը ճնշի Ադրբեջանին։ Ես իրենց խոսքերից ելնելու եմ այդ վերլուծությունը անում։ Իսկ ինչ վերաբերում է Տիկին Հարիսի ֆիգուրին, քանի որ նա ես նշեցի Բայդենի քաղաքականության շարունակողն է եւ հակապուտինյան, ոչ թե ռուսական հայտարարություններ է անում, ես հույս ունեմ, որ այս քաղաքականությունը գոնե վատ թե լավ զսպելու Ադրբեջանին կշարունակվի։ Ես ելնում եմ որպես վերլուծաբան եւ քաղաքագետ նախորդ քայլերից եւ միջազգային ասպարեզում այդ գործիչների տեսակետից։ Սա է, ոչ մեկին պետք չի հավատալ կամ իդեալականացնել։ Եվ վերջում Տիկին Դալակյան, ինչ եք կարծում, իշխանությունները հետևություններ կանեն այն տվյալներից, որ Հայաստանում կա 58%, որը կարծում է պետք է դեպի արևմուտք գնանք եւ 42 թե 46%, որը Ռուսաստանին համարում է թշնամի Ադրբեջանից եւ Թուրքիայից հետո։
Դե Նիկոլ Փաշինյանն ասել է, որ ինքը գիտի հայ ժողովրդի տեսակետը, չգիտեմ նա դա գիտեր, թե նորույթ էր իր համար։ Կարծում եմ, եկեք անկեղծ լինենք, Փաշինյանի մեջ էլ կա այդ տեսակետը, ինքն էլ շատ կցանկանա գոնե խաղեր տալ արևմուտքի հետ, որովհետև ոչ մի լիդերին է հաճելի չէ կախված լինել նույն Լուկաշենկոին մեկ կենտրոնից։ Այլ հարց է, որ Նիկոլ Փաշինյանը այս պահին ինքն էլ սպասման մեջ է եւ կամուկացի մեջ է սպասում է տեսնի ինչ իրավիճակ կլինի աշխարհում եւ չի ուզում կտրուկ քայլեր կատարել։ Այլ հարց է, որ ես քննադատում եմ իշխանություններին, որ 5 տարի բավական չէ գոնե մի ոլորտ դիվերսիֆիկացում ապահովելու համար։ Դա կվերաբերնակ հեղուկ գազի ներկրումը քչացնել Ռուսաստանից կամ այդ հայ-իրանական գազատարը, որ Արցախի հերոս Ռոբերտ Քոչարյանը այնպես արեց, որ մի միլիմետր լինի եւ մենք գազ նորմալ չստանանք Իրանից։ Այսինքն կամ ցորենի դիվերսիֆիկացումը, չէ, հացի խնդիր է։ Տարբեր խնդիրներ կան, որ մենք քննադատում ենք, կամ ատոմակայանը, մոդուլային ատոմականներից էին խոսում ապրիլի 5 եւ այլն եւ այլն։ Այսօր Գնել Սանոսյանն ասում է, որ մենք դեռ քննարկում ենք Ռուսաստանի հետ կառուցենք թե նահանգների։ Այսինքն այն, որ այս իշխանությունները չեն անում որևէ լուրջ քայլ Ռուսաստանից ազատվելու համար, մենք դա քննադատում ենք, բայց մյուս կողմից էլ մենք հասկանում ենք, որ այս աշխարհում, երբ որ հստակ մեսիջներ դեռ չկան, թե ինչ է լինելու, միանգամից վազել այս կողմից այն կողմ սխալ կլինի, բայց գոնե պետք է ամեն ինչ անել, դաշնակիցներ փնտրել, որ կամաց հեռանան Ռուսաստանից, ոչ թե գնալով խորացնել հարաբերությունները կամ սիմվոլիկ ասել, այստեղ հայ սահմանապահ է կա այսօրվանից։ Մեկը ռուս սահմանապահները ներկա են, կամաց դանդաղ բայց բոլոր ոլորտներում ազատվել Ռուսաստանի ներկայությունից։ Եվ վերջում մի կարևոր բան ասեմ նախորդ հարցի վերաբերյալ, որ դուք ասում եք նահանգները ով է ասել, որ մեզ օգնելու է։ Նահանգների շահերից բխում է, որ հարավային Կովկասը լինի խաղաղ, որ այստեղով անցնեն լոգիստիկ ճանապարհներ եւ ռուսական ռազմաբազայի ներկայությունը այստեղ չլինի, որ ասեն ուզում է արևմուտքը Ռուսաստանին դուրս մղել։ Դրա համար եւ այդտեղ մեր շահերը համընկնում են։ Ինչ եմ ես ասում, որ նրանց ձեռնտու չի, որ Ադրբեջանը հարձակվի, որ կոնֆլիկտներ չլինեն, Ռուսաստանը դուրս մղվի։ Դրա հույսով ենք, այսպես ասած, մենք ասում, որ պետք է արևմուտքի հետ հարաբերությունները խորացնել շահերի ընդհանրությունների հիման վրա։ Ես ոչ թե ասում եմ նահանգները մեզ չեն օգնի, այլ ասում եմ, որ արդյոք զուր հույսեր չեն տրվում ժողովրդին, որ եթե Հարիսը գա ընտրվի նախագահ, ամեն ինչ լավ է լինելու։ Տիկին Դալակյան, եւ շատ կարճ այս երևույթի մասին կխնդրեմ խոսեք 1-2 րոպեի շրջանակներում։ Փաշինյանը, Ալիևը եւ Օրբանը նույն հարթության վրա են Վրաստանի վարչապետին շնորհավորելու առումով, երբ որ ասում ենք ժողովրդավարություն, ժողովրդավարական արժեքներ հարավային Կովկասում Հայաստանը միակ կղզյակն է այդ կիսա ավտորիտար եւ ավտորիտար պետությունների մեջ, Նիկոլ Փաշինյանի այս քայլը արդյոք հարված չէ Հայաստանի իմիջին։ Ես կարծում եմ եւ ես քննադատել եմ Փաշինյանը շտապեց։ Փաշինյանը պետք է գոնե 1 օր սպասեր, որովհետև գիտեք հարցը որն է, այլ հարց է, որ ընդդիմությունը ուղղակի դուրս գար փողոց եւ Փաշինյանը ճանաչեր արդյունքները, որպեսզի Վրաստանի իշխանությունները մենք գիտենք կարող է քինախնդիր լինեն եւ հիմա Ռուսաստանի ասելով մեր հանդեպ սանկցիաներ կիրառեն, եթե իհարկե իրենց դիրքերը ամրանան, բայց քանի որ այդտեղ նախագահն ասում է, որ ես չեմ ճանաչում արդյունքները, սխալ էր հակադրվել իշխանության ինչ որ մի ճյուղի, որովհետև նախագահն էլ է իշխանության ճյուղ, այսինքն կարելի էր ընդամենը 1 օր սպասել, հաջորդ օրը շնորհավորել։ Այս հապճեպությունը, չգիտեմ, Փաշինյանի խորհուրդ էին տվել, թե ինքն է այդպես մտածել, միանշանակ սխալ եմ համարում։ Երևի դեռ Լուկաշենկոին շնորհավորելու օրերից են այդ սովորությունը մնացել, որովհետև Լուկաշենկոյի վիճահարույց եւ արևմուտքի բնամ հակաօրինական ընտրություններից ժամեր անց եւս Փաշինյանը շտապեց շնորհավորել նրան։ Բարոն Նկիրակյան մեկ նախադասություն ասեմ, լիովին համաձայն եմ եւ դա գիտեք ինչից է, երբ որ իշխանությունը կենտրոնացած է մեկ անձի ձեռքում եւ նա ճունի խորհրդականներ իր ցանկությունից ելնելով ոչ թե չկան, որոնք կարող են իրենք քննադատել եւ ճիշտ ուղղություն ցույց տալ, շատ հեշտ է սխալվելը։ Շնորհակալություն Տիկին Դալակյան հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ։